Հետախուզում է հայտարարվել պետական եկամուտների կոմիտեի նախկին ղեկավար Գագիկ Խաչատյանի որդու Գուրգեն Խաչատյանի նկատմամբ, քանի որ նա թաքնվում է քնությունից։ Հայտարարում է ազգային անվտանգության ծառայությունը, հավելելով. Միջոցներ են ձեռնարկվում փախուստի դիմաց մեղադրյալին հայտնաբերելու պատասխանատվության կանչելու ուղղությամբ։ Երեք դատանը Գուրգեն Խաչատրյանին կալանավորելու որոշում էր կայացրել, սակայն վերջինս չէր ներկայացել իրավապահներին։ Արդյոք Յուքոմ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Գուրգեն Խաչատրյանը լքել է երկիրը, թե ոչ նրա պաշտպան Երեմ Սարգսյանը հրաժարվում է մեկնաբանել։ Իսկ թե ինչու է թաքնվում իրավապահներից, ինքը Խաչատրյանը երեք տարածված հայտարարության մեջ էր հիմնավորել, թե պատճառն իր նկատմամբ իրականացվող անօրինական ու ուղղորդված գործողություններն են։ Արձանագրելով այս գործընթացների խիստ անօրինականությունը, քնչական մարմնի եւ դատարանների որոշումների ուղղորդված դինելը, նպատակահարմար չեմ գտնում ներգրավվել այդ պրոցեսներին ու կալանավորի կարգավիճակ ձեռբերել, ինքս էլ նպաստելով այդ անօրինականությունների զարգացմանը։ Ազգային անվտանգության ծառայությունը քիչ առաջ ծավալուն հաղորդագրություն է հրապարակել Խաչատրյանների ընտանիքին վերաբերող քրեական գործի վերաբերյալ, ներկայացնելով որոշ մանրամասներ։ Ըստ ԱԱՑ-ի, Խաչատրյանի որդիներն ու ազգականը նրա զբաղեցրած պաշտոնյական դիրքով պայմանավորված հարկային և մաքսային մարմիններին ապրանքներ մատակարարելու և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ծառայություններ մատուցելու նպատակով հիմնադրել են առևտրային կազմակերպություն։ Իսկ ինքը Գագիկ Խաչատրյանը պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, անձնական շահագրգռվածությունից ելնելով աջակցել է այդ կազմակերպություններին։ Օգտվելով պաշտոնյական դիրքի չարաշահման արդյունքում ապօրինի կերպով ստեղծված բարենպաստ պայմաններից, պաշտոնյայի հետ փոխկապակցված կազմակերպության ծառայողները Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի հետ 2008-ից 2020 թվականների ընթացքում կնքել են ապրանքների մատակարարման և ծառայությունների մատուցման բազմաթիվ պայմանագրեր, ըստ որոնց ընկերությանը փոխանցվել են առանձնապես խոշոր չափերով պետական միջոցներ։ Խաչատրյաններն ըստ ԱԱՑ-ի պաշտոնյական դիրքի օգտագործման պետությունից ավելի քան 1.5 միլիարդ դրամի չափով հափշտակություն են իրականացրել։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարելու հետևանքով ձեռքբերված գույքի անցավոր ծագումը թաքցնելու, իրական պատկանելիությունը թաքցնելու նպատակով այդ գույքի օգտագործումից ստացված եկամուտները տարբեր եղանակներով ու այլ անձանց անուններով փոխակերպվել են կանխիկ դրամական միջոցների, որոնք փաստացի տնօրինվել են Խաչատրյանների ընտանիքի ու նրանց ազգականի կողմից, այդ թվում երրորդ անձի միջոցով մուտքագրվել են Յուքոմ ընկերություն։ Խաչատրյանի փաստաբան Երեմ Սարգսյանի խոսքով իր պաշտպանյալը, որը մեղադրվում է փողերի լվացման և առանձնապես խոշոր չափով կաշառք ստանալուն օժանդակելու համար, պատրաստ է ներկայանալ իրավապահներին, եթե գործողությունները վերադառնան օրինականության դաշտ։ Գրգեն Խաչատյանը երբեք չի խուսափել բարոյական մարմնից, մշտապես երբ կանչել են ներկայացել է, ինչ փաստաթուղթ ուզել են ներկայացել է, նույնիսկ գտնվելով արդ երկրում, իմանալով այս խնդիրները, ինչա տեղ ունենում ընտանիքի հետ կապված, կրկին ներկայացել է, հույս ունենալով, որ ամեն ինչ կլինի օրինական դաշտում։ Գուրգեն Խաչատրյանը, որը Յուքոմի հիմնական սեփականատերերից է, երեկվա հայտարարության մեջ իր և ընտանիքի անդամներին առնչվող քրեական գործը պետության կողմից ազատ տնտեսական գործունեության և մարդու անձնական կյանքի կոպիտ միջամտություն է որակել։ Ավելի վաղ էլ հայտարարել էր, թե բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով պահանջ է դրվել վաճառել Յուքոմը։ Խաչատրյանը, սակայն, չէր նշել, թե մասնավորապես ովքեր են իր առջև նման պահանջ դրել։ Այդ հայտարարությանն արձագանքել էր վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը։ Նա իր Facebook-յան էջում գրել էր, թե ՊԵԿ նախկին նախագահի ընտանիքը ամենատարբեր առիթներով հայաստանյան տարբեր պաշտոնյաների հետ իրենց նախաձեռնությամբ ունեցած շփումների ընթացքում պատրաստակամություն են հայտնել վերադարձնել թալանածն ու վերականգնել պետությանը պատճառված վնասը։ Ըստ Երեմ Սարգսյանի, նույն քրեական գործով վկայի կարգավիճակով ԱԱՑ-ն հրավիրվել նաև Գուրգեն Խաչատյանի մայրն ու կինը։ Նրանք ցուցմունք չեն տվել։ Երկու օր առաջ էլ ազգային անվտանգության ծառայությունը խուզարկություն իրականացրել Յուքոմի նոր տնօրեն Արախաչատյանի բնակարանում, մեքենայում ու Յուքոմում, սակայն Երեմ Սարգսյանի փոխանցմամբ գործում Արախաչատյանը որևէ կարգավիճակ չունի։ ԱԱՑ-ն խուզարկել է նաև Գուրգեն Խաչատյանի տունը։ Փաստաբանները մեկ անգամ չէ, որ ասել են, Խաչատյանների ընտանիքին առնչվող քրեական գործով նաև Բարգավաճ Հայաստան Կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի ընտանիքին պատկանող Մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնօրեն Սեթրակ Արուստամյանն է անցնում։ Նա ապրիլի 25-ին երկու ամսով կալանավորվել
ստեղծել էր կաշարկ տալու եւ փողերի լվացման մեղադրանքով։ Սեթրակ Արուստամյանի մեղադրանքը 2011 թվականին կատարված գործողությունների մասին է։ Ազգային անվտանգության ծառայությունն առընծանուններ նշելու ավելի վաղ հայտարարել էր, որ մի շարք տնտեսվարող սուբյեկտներ, այդ թվում Հայաստանի խոշոր հարկատուների ցանկում ընդգրկված կոնցեռնի գլխավոր տնօրենը, ՊԵԿ նախագահին, այնուհետև ֆինանսների նախարարի պաշտոնը զբաղեցրած անձին վերջինիս որդիների միջոցով տվել է առանձնապես խոշոր չափերով 22,401,000 դոլարի կաշառք։ Պաշտոնյական դիրքի չարաշահման և առանձնապես խոշոր չափով վատնում կատարելու համար մեղադրվող Գուրգեն Խաչատյանի հայրը, ՊԵԿ նախագահ Գագիկ Խաչատյանն այժմ կալանավորված է։